ու ընդհանրապես իրար աչքերի մեջ շուշուտ կնայեք ու իրար աչքերի մեջ կտեսնեք Արցախի, Լեռնային Ղարաբաղի հանձնումը, կտեսնեք ձեր բաժին մեղքը Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի տեղահանման։ Ու հետո գալիս եք այստեղ, խոսում եք Լեռնային Ղարաբաղի ժողովրդին թիրախավորելուց։ Այդ դուք չէիք, որ այստեղ միտինգներ էիք անում Հանրապետության հրապարակում, ամեն ինչ անում էիք, որ Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը լքի իրենց հայրենի հողը, չպայքարի իրենց իրավունքների համար, գա Հայաստան, ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետության հրապարակ, ավելի կոնկրետ կառավարության դիմացի ձեր միտինգներին։ Դրանից այն կողմ էլ ո՞նց կարելի է թիրախավորել Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդին։ Այդ մարդկանց չթողեցիք իրանց իրավունքների համար պայքարեն, բերեցիք Հայաստանի Հանրապետություն, հիմա էլ հելել եք իրանց վերադարձի մասին եք խոսում, խեք խաբում այդ ժողովրդին ու սուտ պատրանքներով ներարկում։ Ախր դուք էլ գիտեք, որ դուք սուտ եք խոսում, չեք ամաչում, չեք ամաչում Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդից, որ շարունակում եք սին պատրանքներով, ուրեմն խաբել ձեր քաղաքական նպատակները իրականացնելու համար։ Հայ ժողովրդին թիրախավորելով ձեր քաղաքական նպատակներն իրականացնելը ձեր հազարամյա, հարյուրամյա քաղաքական կոդի մեջ է։ Եւ դա չի փոխվում։ Թիրախ դարձնել հայ ժողովրդին, լուծել սեփական քաղաքական եւ սեփական հարցերը։ Դա ձեր քաղաքական կոդն է։ Այն օրը ձեզանից մեկը ստեղ ինչ որ քաղաքական կոդերից էր խոսում։